Ես ուզում եմ շարունակել իմ գործընկերոջ կողմից բարձրաձայնված հարցը, կապված կոմունալ ծառայությունների սակագնի հետ բարձրացման հետ կապված եւ դրանից բխող հետևանքների, եւ այդ հարցը այդպես էլ անպատասխան մնաց։ Տեսեք, այստեղ հնչեցրած խոստումի բացի այն, որ գազի սակագնի բարձրացումը չի վերաբերելու անապահով խոցելի խավին, կարծում եմ, որ ամեն դեպքում կոմունալ ծառայությունների սակագնի բարձրացումը անհետևանք չի մնա Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացու վրա, հաշվի առնելով, որ անխուսափելի է լինելու մի շարք առաջին անհրաժեշտության մթերքների գնի բարձրացումը։ Ինչի արդյունքում բնակչության միստվար զանգված կանգնելու է թերսնման առաջ, արտագաղթի արդեն իսկ անհանգստացնող այդ թվերի աճը տեղի ունենալու, աղքատության մակարդակի թվի նույնպես անհանգստացնող թվի բարձրացումը տեղի ունենալու, եւ հարցս ուզում եմ ուղղել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար պարոն Մկրտչյանին, արդյոք այս բոլոր հետևանքները քննարկվել են ձեր նախարարությունում, եւ եթե քննարկվել են, ինչ ծրագրեր, ինչ միջոցառումներ եւ որ խմբերի համար եք նախատեսում։ Հարցինքը պատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Շնորհակալություն հարցի համար։ Ես միանշանակ համաձայնը, որ շատ կարևոր հարց է և իհարկե պետք է լինի, և կա մեր ուշադրության կենտրոնում։ Ուղղակի խնդիրը, որը դուք բարձրացնում եք, շատ ավելի բարդա, քան գազի գնի հետ կապելու հարցը։ Ես նորից եմ կրկնում, գազի գնի հետ կապված ունենք հետևյալ պատկերը, լավն է թե վատն է, մենք համարում ենք, որ լավն է, գազի գինը անապահով խավի համար չի փոփոխվելու սակագինը, և սահմանին գազի գինը նույնպես չի փոփոխվելու։ Սա ինչ վերաբերում է գազի գինին, ինչ վերաբերում է գներին, ինչ խոսք ունենք մի շատ բարդ post-covidian իրականության հետ, երբ որ բոլոր երկրները, բոլոր էմիտենտները դրամային ներարկումներ են արել աշխարհում բոլոր երկրներում, իսկ ապրանքի արտադրությունը էականորեն կրճատվել է, այս երկու երևույթը բնականաբար բերել է գների կտրուկ աճի, և այդ ինֆլյացիոն եկամուտները այսօր այլևս մարտահրավեր են ամբողջ աշխարհի համար, և սրված են այլ երկրներում շատ ավելի շատ, քան Հայաստանում։ Այն հանգամանքը, որ դա պետք է լինի կառավարության ուշադրության կենտրոնում ամենօրյա կտրվածքով, անվիճելի է, և եթե նույնիսկ բյուջեում նախատեսված չեն բավարար միջոցներ այդ գնային շոկերը չեզոքացնելու համար, այո, մենք պետք է հայթայթենք միջոցներ պահոստային ֆոնդից կամ այլ աղբյուրներից, որպեսզի այդ շոկերը չեզոքացնենք։ Այսքանը, շնորհակալություն։ Արձագանք Տիկին Կիրակոսյանի խոսափողը միասին։ Հա, ես ճիշտ եմ հասկանում, որ կոնկրետ միջոցառումներ մշակված չեն և առհասարակ հստակգործողություններ չկան այս, որպիսի գոնը ինչ-որ չափով մեղմեն հետևանքները։ Տեսեք, մեր ցանկությունն է միջոցառումները, որոնք մշակվում են հիմա և շուտով կհաստատվեն և կհրապարակվեն, երկու բազային միջոցառում, շատ դետալներ հիմա չեմ բացի, բայց առաջերտին մենք կարծում ենք գների աճի չեզոքացման գործիքակազմը արտադրողների և ներմուծողների միջոցով շատ ավելի արդյունավետ կլինի, քան ստանդարտ միջոցառումները, որոնք վերաբերվում են հավելյալ անհատական սոցիալական աջակցությանը։ Ինչի, որովհետև առաջի տարբերակը շատ ավելի ֆունդամենտալ է և շատ ավելի առողջատնտեսության համար, քան երկրորդը։ Եթե չի ստացվի առաջի տարբերակը, որը կչեզոքացնի գները ներմուծողի կամ արտադրողի մոտ, բնականաբար կգտնենք միջոցներ և կչեզոքացնենք ճնշումը ուղղակի սոցիալական աջակցության գործիքակազմի միջոցով։ Շնորհակալություն։